Nairi Harutyunyan. Բարև ձեզ, այսօր խոսելու ենք JavaScript-ի design pattern-երից, նախքան սկսել եք ներկանը։ Ես Նայրի Հարությունյան եմ, իմ նիքնեյմն է, ցանկացած տեղ կարող եք գտնել ես նիքնեյմով։ Աշխատում եմ Screenful-ում որպես backend engineer ու Node.js-ի հայկական community-ի հիմնադիրն եմ։ Եթե Node.js-ով հետաքրքրված եք, join եկեք մեր Telegram-ին անպայման։ Երևի սկսենք արդեն։ Ինչի design pattern-ներ, որովհետև կա երկու պատճառ, որի հիման վրա ես որոշեցի խոսեմ իր մասին։ Նախ ամենաառաջինը, որ բավականին կարևոր թեմա է ծրագրավորման մեջ ու այդ կապչունի դու JavaScript ծրագրավորող ես, Python ծրագրավորող ես, թե ուրիշ ինչ։ Իմանալով design pattern-ներ դու ավելի լավ քո խնդիրները կլուծես ու եթե նոր նախագիծ ես սկսում, ավելի լավ հիմք կդնես, որ մի ամիս հետո հանկարծ չջնջես ամբողջը նորից սկսես։ Օրինակ ես թիմերում եմ աշխատել, որ չգիտեմ, article ենք կարդացել, որոշել ենք այդ 10,000 տող կոդը ջնջենք, նորից գրենք, հետո մի հատ ենք կարդացել, էլի ջնջել նորից ենք գրել։ Այդպիսի խնդիրներից խուսափելու դեպքում անպայման պետքա design pattern-ներ իմանաք, որպեսզի հասկանաք ոնց այդ հիմքը դնեք, ոնց այդ ճիշտ հիմքը դնեք, որ ինքը ինչ-որ long term period ձգի։ Ու երկրորդ պատճառը այդ այն է, որ ծրագրավորողներ կան, 1-2 տարվա փորձ ունեցող, կլինի junior, կլինի mid, գնում են ինտերվյու ու ինտերվյու անելուց իրան հարցնում են, օրինակ, գիտես singleton design pattern-ը, ասում են, չէ, չգիտեմ, կամ լավ տեղակ չեմ։ Ասում են, օքեյ, դու 2 տարվա փորձ ունես, արի քեզ պրակտիկ հարց տանք։ Պրակտիկ հարց են տալիս, ասում են, պատկերացրա խաղ ունես, հիմա պետքա socket connection-ի layer-ը գրես։ Ոնց կգրես։ Ինքը գրում ցույց է տալի, ամեն ինչ թույն, ասում են, հա, էսի աշխատող է, էսի ճիշտ լուծումն է, բայց ինքը չի պատկերացնում, որ հենց նոր գրեց կոդ, որը գրված է այն design pattern-ով, որի մասին իրեն 5 րոպե առաջ հարցրել են ու ինքը ասել է չգիտեմ։ Այսինքն դրանից ինչ կանք եզրակացնենք, որ այդ ծրագրավորը ուղղակի այդ 2 տարվա ընթացքում նայել է լիքը պրոյեկտներ, տեսել է ոնց են դրանք գրված, ոնց են ուրիշ արխիտեկտներ հիմք դրել, ոնց են, չգիտեմ, խնդիրները լուծել ու այդ իր մեջ տպավորվել է։ Ու հիմա եթե մենք իրեն ինչ-որ խնդիր տանք, ինքը հիշելու է իր հիմ պրոյեկտները կամ Google-ը անելու, փորձի copy paste-անի ու այդ խնդիրը լուծի։ Բայց եթե դուք դիմել եք ինչ-որ advanced position-ի համար, միանգամից ոնց որ չկասկածեք, reject կանեն, դրա համար անպայման սովորեք design pattern-ներ։ Ու ես չեմ ասում, որ իմ talk-ից հետո ստեղից շատերը այնքան լավ են design pattern-ներ իմանալու, որ կարան գնան պրոյեկտները արդեն սկսեն փոխեն կամ գնան ինտերվյուներում լավ ցույց տան իրենց, չէ։ Ես ուղղակի հույս ունեմ, որ ստեղից շատերը կվոքեվորվեն իմ այս topic-ով ու կարա լինի այսօր, կարա լինի վաղը, իրենք կգնան ու research կանեն design pattern-ների մասին ու կսկսեն սովորել։ Այ իրենց համար ես առաջինը խորդ կտամ այս JavaScript design patterns գիրքը, որտեղ շատ-շատ պարզ բացատրում է լիքը pattern-ներ ու ինչի համար դու պետքա design pattern-ներ իմանաս։ Ու հետո խորդ կտամ այս մյուս գիրքը Node.js ծրագրավորողների համար, որտեղ կարա կարդաք ոնց scalable system սարքեք, ոնց microservice architecture-աներ ստանաք կամ ոնց անեք, որ ամեն ինչ լավ լինի։ Արդեն սկսեմ, ով գիտի ինչա design pattern-ը։ Թեկուզ մենակ գիտի ինչա design pattern-ը։ Հա, օքեյ։ Design pattern-ի definition-ի շատ տարբեր ձևեր կան, ու ես կփորձեմ ասեմ այդ իմ բառերով։ Ինքը կոդի գրելա ձևա, որը հնարավորություն է քեզ տալիս լուծել ինչ-ինչ խնդիրներ, ու արխիտեկտուրական խնդիրներ։ Եթե դուք ձեր կոդը գրեք այս ձևով, դուք կլուծեք այսպես խնդիրները։ Ես տենց կբացատրեի։ Առողջություն։ Ահա, դուք ինքները կարաք ստեղծեք ձեր design pattern-ները ու չիմանաք դրա մասին։ Այդ ոնց է լինում, լինում է այնպես, որ ձեզ խնդիր են տալի, ինչ-որ specific խնդիր ունեք դուք, ու պետքա փորձեք մտածեք այդ լուծեք, պատկերացեք Google-ում չեք կա գտնեք, ոչ մեկի չեք կա հարցնեք այդ խնդրի մասին։ Ինչ է կան, դուք մտածում եք ամենավատ լուծումից, ստանում եք ամենալավ լուծումը ձեր համար, ու դա implement եք, չի անում։ Ու եթե վաղը ինչ-որ մեկը գա ասի, գիտես, ես ցենց խնդիրն եմ, ո՞նց կարամ այդ խնդիրը լուծեմ, դուք ասես, այսպես ձևով գրի, այդ կլուծվի։ Այդ նշանակում է դու հենց նոր ինչ-որ pattern-ն ասացիր իրան, որ ինքը լուծի ինչ-որ խնդիր։
Նույնն էլ ես աշխատել եմ շատ թիմերում, որ օրինակ եղել է 10 պրոյեկտ այդ կամպանիայում 10 թիմը վրան աշխատել, տարբեր թիմեր, ու հիմնական որ նայում ես այդ պրոյեկտները, նույն design pattern-երով ու ինստրուկտուրայով են իրենք սարքված։ Ինչի՞, որովհետև կամպանիաները ունեն 1-2 արխիտեկտորներ, ովքեր որ հիմք են դնում, ու հիմնական տեսել եմ, որ նույն հիմքն են դնում։ Մեկը նրա համար, որ թիմից թիմ որ developer տեղափոխվի, իր համար հեշտ լինի այդ project-ի մեջ մտնելը։ Այսօր կխոսեմ ամենահայտնի design pattern-երից, որոնք հիմնականում դուք ունենաք, որոնք լուծում են այնպիսի խնդիր, որոնք դուք ամենայն հավանականությամբ ունենաք ցանկացած project սկսելուց, դրանք են այս pattern-երը։ Կասեմ ինչ խնդիր են լուծում, ինչ իմպլեմենտացիայի տարբերակներ կան JavaScript-ում եւ այլն։ Ուղղակի հետաքրքիր է, ով գիտի ստեղից գոնե 3 design pattern։ Ով գիտի 5 հատ գոնե մինիմում։ Իսկ մարդ կա, որ սաղ գիտի։ 1 2 4 5 օքի։ Լավ։ Ուրեմն սկսենք։ Առաջինը singleton pattern-ն է։ Եթե դուք մի հատ design pattern գիտեք, ուրեմն 99%-ով այդ էս pattern-ը։ Ինքը ամենահեշտ design pattern-ն է ու հիմնականում Node.js-ում ամենահայտնին է։ Այդ իմ օրինակով սկսեմ։ Պատկերացրեք, ունենք մի հատ խաղ, երբ որ խաղը սկսում ես, պետք է socket connection, չէ՞, բացվի։ Քեզ մի հատ socket connection-ն է պետք, որ ինչ որ data ուղղակի էս data ստանաս ու ցույց տաս։ Հիմա մենք ինչ ենք անում, այդ socket file-ը ենք, չէ՞, սարքում։ Մեջը տալիս ենք option-ներ, port-ը, host-ը, չիտեմ, timeout, կարելի եւ այլն։ Հետո ասում ենք իմ socket client-ը հավասար է IO connect ու ինչ որ socket client ենք սարքում։ Այդտեղ կարանք handle անենք error case-երը, կարանք reconnection case-երը handle անենք եւ այլն։ Ու վերջում ինչ ենք անում, export default ենք անում socket client-ը։ Ինչ է ստացվում, ինքը մեր ամբողջ application-ում մի հատիկ է, ինքը single-ա, հենց անունով է ասում։ Restricts the instance of class to one single instance. Այսինքն ամբողջ application-ի մեջ դու մի հատիկ instance ես ունենալու։ Եթե մենք մի հատ խաղ ենք գրում, մի հատ socket connection-ա պետք, վերջ։ Նույն օրինակը կբերեմ, օրինակ backend-ով։ Պատկերացրեք, ունենք API ու պետքա Mongo connection բացենք։ Մենք էլի URL-ը ստեղ գրում ենք, այդ կարա option config-ների ստանա ինչ որ option-ներով։ Հետո ստեղ ունենք instance, որը ի սկզբանե null-ա։ Երբ որ մենք ուզում ենք Mongo-ի client-ը վերցնենք, մենք նախ գրում ենք Mongo client, մեր սարքած client-ը, ինչ որ database.js։ Ու հետո իրան ինչ ենք անում, ասում ենք Mongo client get instance ու սպասում ենք promise-ը տալիս, մինչև որ ինքը instance-ը տա։ Այդ client-ն է։ Ու հետո ինչ որ գործողություն ենք անում։ Հիմա get instance-ն այնք ինչ անում, նախ առաջին ինքը ստուգում է, եթե instance ունեմ պահած մեր state-ում, միանգամից իրան resolve արա, քանի որ առաջ անգամ կանչեմ ինքը null-ա, կանցնի առաջ ու return կանի մի հատ promise։ Արդեն այդ promise-ի մեջ ես Mongo client-ով connect եմ անում, օգտագործում եմ այս URL-ը ու ստանում եմ client-ը։ Երբ որ client-ը ստացա, իրան վերագրում եմ instance-ին։ Այսինքն instance-ը նալի փոխարեն Mongo client-ը։ Ու սրանից հետո, երբ որ ես get instance կանեմ, ինքը կտա այս client-ը։ Էլի ինչ է նշանակում, մենք ամբողջ մեր API-ի մեջ ունենք մի հատ connection, մի հատ Mongo client։ Այս singleton-ն է։ Նու լիքի իմպլեմենտացիայի ձևեր կարան լինեն, էսի իմ իմպլեմենտացիայի ձևն է։ Եթե պատկերացնենք, օրինակ, այս Mongo client connect-ը սինխրոնա աշխատում, ավելի հեշտ կարա դա լինի, կարա լինի այս հենց const export default Mongo client connect ու վсё։ Այս 3 տողը էլի կարա ներկայացնի ոնց որ singleton pattern-ը։ Անցնեմ հաջորդին։ Եթե դուք գիտեք երկու հատ design pattern գոնե, ուրեմն էլի 90%-ով երկրորդը factory-ն է։ Նախքան իր մասին ասելը, ասեմ, որ այս design pattern-երից շատերը գալիս են OOP գաղափարից։ Բայց օրինակ factory-ն ես ուրիշ ձև եմ էլի հասկանում, ուրիշ ձև եմ օգտագործում։
Մենք JavaScript-ում մարդիկ կան, ասում են, ես OOP-ով եմ մենակ գրում, ես մենակ functional եմ գրում, բայց չէ, մեկը վերջի-վերջի ինքը այդ ընդհանուրի mix-ն էլի լինում։ Ու այդ factory-ն ինձ ոնց որ հնարավորություն է տալիս, ես ինձ ավելի functional այդ programming-ում զգամ։ Հեսա բացատրեմ ոնց։ Ասում եք create object without specifying the exact class։ Պատկերացեք, ունենք user class-ը, ու պրոյեկտի մեջ ասենք 10 տեղ պետք է user սարքենք։ Հո 10 տեղ չենք գրի, new user ու օրինակ name տանք իրան։ Չէ, օրինակ ես զզվում եմ այս new keyword-ից։ Ինչ եմ անում, մի հատ factory եմ սարքում, ֆունկցիա եմ սարքում, որի անունը create user-ը։ Ու factory-ների հիմնականում այդ տեսքը սենց է, create prefix-ով այնքը սկսում ու entity անունը։ Հիմա ստեղ ուղղակի return կանեմ, new user, name-ը կտամ, argument-ով name-ը կստանամ։ Շատ պարզ է, չէ՞։ Ես սարքում եմ user այս ֆունկցիայով, բայց ես 10 տեղ չեմ նշում, որ այս class-ից մի հատ ոնց որ instance սարքի։ Ամեն տեղ ուղղակի sense կգրեմ, ինքը ասում է մի քիչ functional-ի կողմից։ Ոնց որ ինդուրը կգա։ Ու վերջում կգրեմ const beautiful user, հավասարը new user, նակ աննա։ Սենց։ Մի հատ ուրիշ օրինակ բերեմ նկարներով։ Պատկերացեք, ունենք JPEG image class-ը, ունենք GIF image class-ը, ունենք էլի շատ class-ներ, որոնք համապատասխանեն ինչ որ ֆորմատի նկարների։ Հիմա հո ամբողջ ծրագրի մեջ մենք չենք դնելու, գրենք new gif image, մի հատ new gif image եւ այլն։ Չէ, կարանք մի հատ factory սարքենք։ Factory-ն էլի հիշենք, sense ֆունկցիա, որը ասում է create image, ու մեջը մենք անունով հասկանանք, որ class-ը օգտագործենք։ Regexpos հասկանում ենք, ինքը JPEG-ա, PNG-ա, gif-ա, թե ինչա։ Ու արդեն if այսով հասկանում ենք, որ class-ից պետք է new instance սարքենք։ Այս factory pattern-ը։ Հաջորդը module pattern-ը։ Ինքը շատ նման է singleton-ին գրված է, ուղղակի ինքը չունի internal state։ Ես հիմա մի հատ նորից singleton-ի օրինակ ցույց տամ, ով կասի initial state, internal state-ը որն է իրա։ Օրինակ ստեղ։ Կամ Okay, այստեղ internal state-ը երևում է, չէ՞, որնա։ Հա, options-ը հետո socket client ունեմ։ Սաղ ստեղ եմ պահում, չէ՞։ Socket-ին վերաբերվող ինչ ասես, կարամ ես ստեղ պահեմ։ Բայց module pattern-ը ասում է, ես էլի single եմ, բայց ես internal state-եր չունեմ։ Այդ հիմնականում օգտագործվում է helper-ներ սարքելու համար։ Ունեմ օրինակ wait ֆունկցիան, ունեմ find ֆունկցիան, ունեմ each ֆունկցիան։ Իրենց ինչ եմ անում, ուղղակի expert եմ անում։ Ու ինքը էլի single-ա, մեր ամբողջ application-ում, բայց ինքը internal state չունի, օրինակ variable չունի, ասես թե ինչ որ փոփոխական չկա, օրինակ array, որը օգտագործված է, չգիտեմ, օրինակ այս ֆունկցիան։ Այդ պարզ է, չէ՞։ Նու սրա ուրիշ implementation-ի տարբերակ էս կարա լինի՝ զուտ module expert ու ֆունկցիայի անունները։ Ցանկացած design pattern դուք կարող եք implement անեք շատ-շատ եղանակներով, այդ արդեն ձեզ այնց է գալիս, ոնց կանեք։ Հաջորդը constructor pattern է։ Ինքը ինչի համար է լավ, օրինակ ասելի բերեմ այն socket խաղի հետ, ով գիտի free-ը ինչա։ Ան, free-ը մի հատ կայք է, կարամ ցույց տամ։ Ուպս։ Free-ը մի հատ կայքա, որտեղ կան, օրինակ 100 հատ խաղեր։ Հիմա եթե ես կլիկ անեմ ստե, ինքը մի հատ socket connection կբացի։ Եթե կլիկ անեմ այս խաղի վրա, ուրիշ socket connection կբացի։ Ինչ է նշանակում, singleton pattern-ը ստեղ չի աշխատի, որտեղ տարբեր connection-ներ է բացում, օրինակ տարբեր URL-ներով, տարբեր port-երով, տարբեր option-ներով։ Հիմա դրա համար ավելի լավ է այս constructor pattern-ը։ Ասում եմ, թույլ է տալիս ստեղծել
մի քանի instance օգտագործելով նույն script-ը։ Հիմա որ sense մի հատ implementation-ի օրինակ ցույց տամ, ահա որ կզարմանաք։ Սովորական class-ա, չէ՞։ Ու սովորական ձևով ես իրեն new եմ անում։ Բայց ինքը constructor pattern-ն է։ Այսինքն նույն script-ը ես օգտագործում եմ մի քանի instance ստանալու համար։ Օրինակ սարքում եմ Harry Potter կինոն կամ չիտեմ ուրիշ կինո եմ սարքում, ասենց շատ բարձ է, էլի։ Հիմնականում ծրագրավորողները, ովքեր ունեն մի քանի տարվա փորձ ու չգիտեն design pattern-ներ, իրենք որ նստում են կարդան design pattern-ներ, ասենց նայում են, ասում են, հա, այսինքն ձևնա, որ գրում էի, վսյո, լավ, անունը ինձ հերիքա։ Այդտենց բանն է լինում շատերի հետ։ Հաջորդը adapter pattern-ն է, իրանով օրինակ չունեմ, ուղղակի հենց slide-ով ցույց կտամ։ Թույլ է տալիս access ունենալ ոնց որ ուրիշ object-ների տարբեր interface-ներով։ Ունենք մի հատ class, այս adapter-ն է, ունի method C, method D, ու կարան, չգիտեմ, իրենք return են անում թվեր կամ տեքստեր։ Բայց մեզ պետք է այդ օգտագործել այն կոնտեքստում, որտեղ մեզ պետք է ստանանք մենակ array-ներ կամ մենակ թվեր, մեզ string պետք չի, կամ մեզ պետք է, որ method-ների անունները sense չլինի, կամ մեզ պետք է մի հատ ֆունկցիա, որը կօգտագործի այս երկու ֆունկցիաները, ու այդ data-ն ինչ-որ ձև process կանի կտա մեզ։ Այդ կարենք adapter pattern-ով սարքենք, վերցնում ենք մի հատ class, էլի ստեղծում ենք մեթոդներ մեջը, այդ մեթոդների մեջ օգտագործում են այս adopt եղած class-ի մեթոդները, ստանում եմ այդ data-ն, փոփոխություն եմ անում ու վсё։ Այս adapter pattern-ը։ Ինքը թույլ է տալիս մեզ access ունենանք class-ին ուրիշ interface-ով, sense ասած։ Հաջորդը strategy pattern-ը։ Իրա օրինակը ես շատ եմ սիրում, որովհետև հեսա ցույց տամ, ամնա պարզն է երևի։ Amazon-ից օրինակ շատ է, երևի ինչ որ order արած կլինեք, չէ՞։ Ու տարբեր shipment տարբերակներ կան։ Այդ կլինի FedEx, այդ կլինի, չգիտեմ, ուրիշ shipment կամպանիա։ Պատկերացրեք, դուք սարքում եք shipping instance ու իրան հնարավորություն ունեք, ասեք, դու այս strategy-ով աշխատի։ Այս class-ի համար այդ strategy-ն ship անող կամպանիան է։ Հիմա ես ասում եմ իմ shipping-ը set strategy ու տալիս եմ այդ shipping անող կամպանիայի անունը FedEx։ Հիմա նույն ձև պատկերացրեք, ունեք դուք order ֆունկցիա, որը կարա լիքը տարբեր լոգիկաներով order անի, չէ՞, թվերը։ Ունեք զանգված, մեջ ունեք թվեր, ուզում եք order անեք։ Դուք լիքը տարբեր ոնց են ասում, հա, տարբեր ալգորիթմներ կարող օգտագործեք, ամենավատից ամենալավը։ Դուք այդ նույն ձև կարող եք ձեր ալգորիթմները առանձնացնել, փոքր class-ներ սարքեք, sense, ու վերջում ասեք order set strategy ու strategy-ն ասեք, թե ինքը ոնց աշխատի։ Այս strategy pattern-ը։ Հաջորդը observer pattern-ը։ Ինչ որ մեկին ծանոթ է այս pattern-ը։ Ինքը շատ հայտնի է Angular JS-ում, օրինակ, չգիտեմ, եթե Angular արել եք, մի controller-ից մյուս controller-ը ինչ որ change ասելու համար դուք կարող օգտագործեք scope on ֆունկցիան ու scope emit-ը։ Դուք ստեղ լսում եք name change channel-ին, իսկ մյուս controller-ից ասում եք name-ը change-ա եղե ու տալիս եք իրա name-ը։ Այս argument-ով name-ը կստանա։ Կամ մի հատ ուրիշ օրինակ ցույց տամ։ Այս observable-ի իմպլեմենտացիան է։ Մենք սարքում ենք մի հատ instance observable-ից ու ասում ենք observer subscribe ու տալիս ենք իր handler-ը։ Տալիս ենք երկրորդ subscriber-ը, observer subscribe ու էլի։ Ու վերջում ինչ որ տեղերից մենք կարանք observer-ով notify անենք, ինչ որ իրան data տանք։ Ինքը հնարավորություն է տալիս տարբեր class-ների մեջ դու subscribe լինես ու տարբեր տեղերից իրանց publish անես, որ իրենք հասկանան ինչ որ բան է տեղի ունեցել։ Ու սրա իմպլեմենտացիան կարանք նաև նենց անենք, որ ստե channel-ի անուն տա։ Հենց այս իմպլեմենտացիան, որ այստեղ գրված է, ինքը առանց channel name-երի աշխատում, այսինքն ինչքան notify անենք,
ինքը մեկ է subscriber-ներին կուղարկի, բայց կարող է նաև մեզ պետքա, որ ուղղակի channel name-ի support լինի, օրինակ այս subscriber-ը լինի, subscribe լինի այս channel-ին, այս subscriber-ը subscribe լինի այս channel-ին. Pub sub-ի մասին մարդ գիտի, pub sub-ը էլի հիմնականում նույն բանն է անում. Պատկասեք ունենք subscriber, մի հատ է subscriber, մի հատ է publisher ու վսա։ Ասում եմ subscriber, subscribe ու այս channel-ին, subscriber 2, subscribe այս channel-ին ու վերջում publisher-ով կարանք ասենք այս channel-ին ուզում եմ publish անեմ այս դատան։ Ինչ-որ տարբերություն չկար, չէ, observable-ի հետ, էլի ինչ-որ տեղ դու subscribe ես լինում, որ ինչ-որ data ստանաս, ինչ-որ տեղից publish ես անում, ինքը ստանում է։ Ինչ-որ տարբերություն գիտեք իրենց մեջ։ Մեկը մեկի։ Հա։ Հիմա բացատրեմ, թե ոնց են աշխատում։ Օրինակ observer pattern-ը, երբ որ notify է անում subject-ներին, այսինքն subscriber-ներին, ինքը ամբողջ լիստը ունի, թե քանի հոգի է իրան subscribe եղել։ Եթե ես ուզում եմ notify անեմ, ասեմ hello, ես գիտեմ քանի հոգու եմ notify անում, ես իրանց լիստը ունեմ, բայց արդեն pub-sub pattern-ում էլ այնպես չի, publisher-ը չգիտի քանի հատ subscriber կա, իսկ subscriber-ը չգիտի քանի հատ publisher կա, այդ ամեն ինչը կատարվում է broker-ի միջոցով, publisher-ը ուղարկում է broker-ին, broker-ը տեսնում է subscriber կա, ուղարկում է իրանց, հա, ուղարկում է իրանց, այս այն ամենամեծ տարբերությունն էլի, չնայած էլի տարբերություններ կան, կարակ մանրամասն դիտել կարդակ։ Command pattern-ը, այս ամնա հետաքրքիր pattern-ը իմ համար, ծանոթեք ստեղ, երև էդ գիրքն եք կարդետ։ Պատկերսեք գրվածը կալկուլյատոր, ու ամեն ինչը գումարումը, հանումը, բազմապատկումը, բաժանումը, ինքը արվում է կմանդների միջոցով։ Այսինքն ասում ես կալկուլյատոր, execute արա ինձ, այս կմանդը, ավելացրը 100, կամ ասում ես execute արա այս, ու ավելացրը այս կմանդը, որպեսի բազմապատկում այսինքն ես վերջի երկու կմանդի ինքը կջնջի, վերջում եվ որ ասենք calculator get current value, ինքը կտա սրանց արժեքները գումարում հանումի։ Ինքը շատ պարզատ, ես հիմա չեմ ուզում մանրը մասնեմ, ես գիթապկությեմ կարակ նայեք կարթակ, բայց եթե որնակ դուք ինտերվյու ժամանակ սենց սարքեք, ասեն կալկուլյատոր սարքեք ու դուք դնեք commander pattern-ով կալկուլյատոր սարքեք, իմացեք ոնց որ բոմբել եք էլ այդ ինտերվյուն։ Ու middleware pattern-ը, ինքը գալիս է express-ից, express-ը framework-ը Node.js-ում API-ներ սարքելու համար։ Դու ունես ֆունկցիաներ, ունեմ 3 հատ ֆունկցիա։ Երբ որ ես request եմ ստանում, ըստ հերթականության իմ request-ը գալիս է առաջի ֆունկցիա, ստեղ։ Արգումենտներից առաջինը request-ն է, երկրորդը response-ը, որի վրա մենք պետք է մեր response-ը հավաքենք։ Իսկ երրորդը ֆունկցիա է, այս ֆունկցիայի միջոցով մենք կարող ենք կառավարենք, ասենք գնա հաջորդ ֆունկցիա կամ error է եղա, վсё, stop դուրս է։ Հիմա երբ որ մենք request-ը ստացանք, ասում եմ մեր request-ի number-ը, եթե փոքր է 0, դու next-ով իրան error դու ասա negative թիվ եք մեզ տվել, վсё, ինքը այստեղ կկայնի։ Բայց եթե մենք իրան request-ով տվել ենք դրական թիվ, ինքը կանի ուղակի next ու կմտնի այս ֆունկցիա։ Այս ֆունկցիան ինչ-որ data processing է պատկերացրեք, այդ request-ի number-ին գումարում եմ 1, քանի որ ստեղ ոչ next կա, ոչ next-ով ասում եմ error, ոչ ասում եմ success, ինքը by default անցնում է առաջ, կգա ստեղ, ու էլի տենց ինչ-որ գործողություն է սան։ Ինչի համար լավ, որովհետև կարող է դու վալիդացիա ունես, բայց ուզում ես այդ վալիդացիան սաղ request-ների համար generic լինի, այսինքն միած ստեղ վալիդացիա կանես, եթե OK-ը կանցնի առաջ, եթե չէ, ստեղից է stop կտաս իրան։ Հիմա եթե օրինակով ասեմ,
ունեմ middleware 1, middleware 2, middleware 3. Ամեն middleware, իրենք ֆունկցիա են, ամեն middleware-ի մեջ ունեմ request object-ը, որտեղ լցված է այն data-ն, որը client-ն է մեզ փոխանցել, response-ի մեջ մենք հավաքում ենք այն data-ն, որը ուզում ենք տանք client-ին, ունենք next ֆունկցիան։ Next ֆունկցիայի միջոցով կառավարում ենք, որ գնա հաջորդ ֆունկցիա կամ ստեղից stop to։ Հիմա ստե եթե ես next-ը կանչեմ argument-ով, նշանակում է error եմ վերադարձնում ու երրորդ middleware ինքը չի մտնում։ Բայց կարամ չկանչեմ ու ուղղակի զուտ next կանչեմ առանց ոչ մի error-ի։ Ու ինքը ստեղ process կանի, վերջում response object-ը կտա։ Բայց այս pattern-ի implementation-ը կան, որ շատ ավելի հետաքրքիր ձևով են աշխատում։ Այդ եթե չեմ սխալվում, կոաում էր արված գեներատորներով։ Պատկերացեք middleware-ն է, դուք middleware 1-ից ուղարկեցիք 2, ուղարկեցիք 3, հետո հերիք չի այսքան եկելը, մի հատ հետ է սխալվում։ Գնում middleware 2, middleware 1, ու նոր middleware 1-ը հետ է տալի response-ը։ Պատկերացրեք ֆունկցիայի կեսը աշխատացնում եք անցնում առաջ, էլի կեսը աշխատացնում եք անցնում առաջ, հետո հետ է գալիս։ Այդ եթե ստեղ օրինակ բերեմ, գեներատորն է, գիտեք չէ՞ ինչա։ Գեներատորով ուղղակի ես վալիդացիան արեցի, yield եմ անում, всё, ինքը անցնում է հաջորդը։ Էլի yield եմ անում, անցնում է հաջորդ ֆունկցիա։ Ու այսին շարունակ, հիմա կկրճատեմ։ Всё, աշխատեց yield-ը, թիվը գումարեց, yield-ը աշխատեց, հիմա պետք է հետ գնա։ Հետ գնալուց այս ֆունկցիայի n մյուս կեսն է աշխատում։ Եթե ստե դատարկը next կլինի, կարանք ավելացնենք, ասենք request get number, մի հատ plus հավասար 1, ու երբ որ սրանից հետո կոդ չկա, ինքը հետ պետք է գնա, գալիս է այս սրա շարունակությունն անում այստեղ։ Այստեղ կարող է ինչ-որ number plus հավասար 2։ Այսինքն աշխատում է S, աշխատում է S, հետո արդեն պետք է ինքը head դառնա, դրա համար աշխատում է S, աշխատում է S, ու մենք response-ը տալիս ենք ոնց որ բանի client-ին։ Այսքան։ Հարցեր։ Հարցեր, շնորհակալություն Արցի անձան։ Ուզում եմ իմանալ այդ middleware-ի pattern-ի մեջ next-երով կարող ենք data փոխանցել հաջորդ քայլեր։ Չէ, next-ով մենակ կառավարում ենք ինքը middleware-ից, որ հա։ Եթե դու data ես ուզում տեղափոխես, ուղղակի այս response-ի մեջ ինչ որ field ես ավել։ Հա, response-ը object-ը, դու իրան եթե field ավելացնես կամ field փոփոխես, դա reference-ով աշխատելու, այսինքն ինչ փոփոխություն արի ստե ստեղ ունենալու ես։ Ուրիշ հարցեր։ Չէ, չկա։ Դա շնորհակալություն։